Բարև բոլորին, վերջապես խոսանենք space tech-ի մասին։ Ոնց եք որոշել հայերով space ընկերություն հիմնադրել։ Նորմալ եւ անհետ գաղափարներ կա, այտենց բաց քննարկում էինք ու այնքան քննարկեցինք, մինչեւ վերեցինք, հարցրեցինք ստարտափի դուրերին։ Տեքսի, որ ով լսում է, ամերիկան բանում, այտենց ասում են, բա ոնց եք այտենց դուխով դուք կամ գիժեք կամ մենք սարքում ենք real-time Google Earth, մենք կարող ենք ամբողջ աշխարհի coverage ստեղծել։ Եվ այդ պատկերը որպես սերվիս մատակարարել, բայց այտենց Ամերիկայի կառավարության գործառույթը չէ՞ միջև է։ Սատելայթի գինը այնքան էժանացնենք, որպեսզի կարողանանք շատ ունենանք իրանցից։ Ինչի՞ միջև հիմա չեն արել, չգիտեմ, նույն Starlink-ը կամ մյուսները, էլի։ Տղեք, միջև չթռնեք, չեք իմանա այդի ոչ մեկ չգիտի։ Պետք է թռնեք, նա տենանք հենց ոնց է, էլի։ Կոնկրետ հայեր կան, այդ մենք չգիտենք իրանց մասին, ու իրանք նույնպես մեզ օգնում են, ովքեր էլի տենց ամենաթոփ ընկերություններում, չգիտեմ, CEO-ն եղել, CTO-ն եղել։ Տիեզերքի արցակումը մենք այս պահին պատկերացնում ենք 2026 թվականի վերջ։ Դիպված ենք SpaceX-ով գնանք միջև վերջի կանգար, հետո ընդդեմից ոտոտ իջնենք։ Այսինքն մենք SpaceX-ով գնալու կլինելով Հայաստանում, ունենալով կապեր, օրինակ, Հայաստանի հետ, Եվրոպայի հետ, շատ ավելի երան ձևերով ստեղծել եւ լինել ամենաէֆեկտիվ սատելայտը եւ դա է լինելու մեր competitive advantage-ը։ BigStory-ի հենց նպատակը exceptional high founder-ներին աջակցելն է, ուստի հավաքված են exceptional high founder-ներ։ Ես ուզում եմ, որ հենց հայերը մեծ բան, մեծ պրոյեկտներ մտածեն աշխարհի մակարդակով։ Բարև բոլորին, այսօր Big Story podcast-ի 33-րդ թողարկումն է, ու այսօր վերջապես խոսել ենք space tech-ի մասին։ Ինձ սկսել ենք այս podcast-ը Դավիթը ասում է, բայց ենք խոսել space tech-ի մասին։ Ավելին ասած, ասում է, ֆայլ ունենք, որի մեջ գրում ենք, թե ինչի մասը պետք է խոսանք։ Մի space tech-ը կա, բայց երբեք չենք խոսած, այսօր է տարիտն է։ Ուզում ներկայացնեմ մեր հյուրերին, DeepSat ընկերության founder-ներին, Ներսես Սովհանյան, CEO co-founder, Հայկը, այդքան ազգանունը չգիտեմ կներես։ Մարտիրոսյան։ Հայկը Մարտիրոսյան, co-founder CTO ու Դավիթ Բաղդասարյան, որ նաև մասնակցում է որպես co-founder այս ընկերությանը։ Այդ կպատմեք, ոնց եք որոշել հայերով space ընկերություն հիմնադրել։ Սկսենք այդտեղից։ Երևի կարելի ասել, սա ճանապարհները կամաց-կամաց դրան էր տանում, էլի։ Ախուսափելի էր, երևի կարելի ասել։ Ու բազումքն էլ կարելի ասել, այդ ոնց որ դրա տրամաբանական բաներ էլի, այդ ժամանակա հատվածներ, որովհետև բազումքն էլ ինչ որ տրամաբանությամբ ստեղծվեց, ելնելով մեր երկրի կարիքներից, համ ասենք դիեզերքի ոլորտի ստրատեգիկ կարևորության առումով, համ մեր passion-ը, երևի ես չգիտեմ այս մարդ, որ space-ում է ու passionate չի, դենց դահված չի էլի space-ով, ու հիմնականում երևի էլի մանկուց հա կարելի ասել, այտենց այդ ամեն ինչը կամաց-կամաց բերես հասունացավ էլի, բերես նրան, որ թե Այասը Ավետիքի ստեղծած Գրիգորյան տենց եկավ, բերես մինչև բազումք, ու բազումքը 20 թվականի դեկտեմբերին, եթե չեմ սխալվում, գրանցեցինք արդեն որպես հիմնադրամ, ու ինչ բազումքը գործում էր, ինչ Հայաստան Արմենիայի վրա աշխատում էինք, անընդհատ մեր գլխում պատտվում էր նա Դավիթը, թող ասի, ինչքան ժամանակ առ ժամանակ նստում էինք ու ինչքան նորմալ եւ անհետ գաղափարներ կա, այտենց բաց քննարկում էինք ու այնքան քննարկեցինք, մինչեւ վերեցինք, հարցրեցինք ստարտափի դուրը, էլի։ Հա, շատ հետաքրքիր էր, թե ոնց է ստեղծվել իրականում, դե հենց ամենաերկարը space-ով հայկնա այս թիմից զբաղվել, հենց բազմքում այնտեղ ոնց որ ասեց, շատ էինք քննարկում այսպիսի բաներ, բայց երբ որ Արբանյակը այդ Հայաստան 1-ը բազմքում ստեղծվեց, տեսանք, թե փորձ ձեռք բերեցինք Արբանյակների հետ աշխատանքի, հա, այդպես ավելի շատ սկսեց ոնց որ հետաքրքրությունը առաջանալ, իրական բազմ լաբորատորիայի գաղափարներից մեկ էն է, որ պետք է սպինոֆներ առաջանան, հա, այնտեղ, այսինքն ստարտափներ դուրս գան, բայց ոնց որ արդյունքում դարավ առաջի ստարտափը, ու հա, իսկ Ներսեսը միաժամանակ հետո միացավ, բայց արի տես, որ Ներսեսի Ներսեսը aerospace engineering of you bound made, հա, University of California-ում էր արել, USC-ում հա, այդ մասն էլ կարաս ասես, Ներսես ջան, ճիշտ
Բայց շատ հետաքրքիր ստացվեց էլի, ոնց որ թիմը իդեան ապես սկզբից վաբշե ենք վախենում ենք ընդհանրապես այս բանի մասին մտածելու մասին, հետո մի քիչ ավելի դուխովացանք, հետո ինչքան գնաց, այսպես գաղափարը վաբշե մեծացավ, հիմա դարելա այսպես world class գաղափար, vision, հա, ընկերության շուրջ ու հետ այն հետաքրքրի, որ ով լսում է ամերիկայում վանում, այսպես ասում են, բա ոնց է այսպես դուխով դուք կամ գիժեք կամ անվել դուխով է ուղակի, էդ էլ շատ հետաքրքիր։ Բայց նաև ասացիր բանը, ասացիր, որ ով որ լսում է դրսում, այդ առիթը օգտագործեմ, նաև ասեմ, որ այն կան մարդիկ, ովքեր որ ինդուստրիայից են ու ոչ միայն ուղակի ինդուստրիայում են, երկար տարիներ են, տասնամյակներ են ինդուստրիայում ու բավական լուրջ բեքգրաունդ, լուրջ աշխատանք ունեն հիմա էլ, հա, ու մեզ օգնում են տարբեր հարցերով, իրանք մի քիչ ավելի մանրամասն են տեղյակ, ինչ են կարում, ուր են հասել, իրանք շատ excited են, շատ ոգևորված են այն պրոյեկտով, ինչ որ մենք ենք անում, նույնիսկ մի անգամ իրանցից մեկը նշեց, ասաց՝ տղեկ, ասաց՝ ձեր գործը շատ հետաքրքիր է, նույնիսկ ավելի հետաքրքիր է, քան ձեր ինչ որ ես եմ հիմա անում, ու հա, վախենալու գործը, ռիսկերը շատ են, բայց նաև շատ իսկապես հետաքրքիր մանա։ Նարսես ջան, ինչ եք սարքում, կարո՞ղ եք պատմել, որ ասել հասկանանք ինչի մասն է խոսքը։ Մենք սարքում ենք real time Google Earth, ինչ է դա նշանակում, նշանակում է, որ աշխարհի լոբալ կետ, որևէ կետ, high precision-ով պատրաստնի լինի նկարը ունենալ, եթե որևէ commercial օգտագործող իրան պետքա, ու շատ մեծ արագությամբ, այսինքն մի ժամվա ընթացքում այդ նկարը պետք է պատրաստ լինի։ Այդ հնարավորությունը այսօր գոյություն չունի, սաթելայթներով շատ տեղեր կարելի է նկարել, task անել, որոշ coverage կա ցածր resolution-ով, որոշ coverage կա բարձր resolution-ով, բայց մենք ստեղծում ենք ամենաէֆեկտիվ սաթելայթը, որը թռնելու է very low earth orbit-ում, շատ ավելի ցածր orbit-ում աշխարհի շուրջը, հնարավորություն տալով գինը այնքան էժանացնել, որ մենք կարող ենք ամբողջ աշխարհի coverage ստեղծել, եւ այդ պատկերը որպես service մատակարարել individual end users, միջև պետություններ, corporation-ներ։ Այսինքն ուզում եք ստեղծել satellite-ների network, որ աշխարհի ցանկացած բայ կանանակ նկարեք։ Այո։ Բայց դա ամերիկայի կառավարության գործառույթը չէ, միջև էս ամեն դեպքում կիոներում տենսեր չէ, որ հայտնի, որ National Security Agency-ն ընդ մաշը մեկի հետևից ու satellite-ները ցած գալիս են իր վրա կանգնում նկարում են։ Այդ ուզում եք իրականություն սարքեք, հա, ոնց որ այդ դուք հավատում։ Այդ իրականում այդ կա իրականություն, միգուցե այտենց high level ասենք էլ, ինչ հիմա կոնկրետ space tech-ը շատ բաների մասին է, չէ՞, ինչ ասես անում են, ես վերջերս կարդում էի data center-ն սարքում space-ում, այտենց մի քանի գիգավիտանոց հիմա։ Ոնց որ չգիտեմ, չէր training-ներ ընդեղ անելու համար, թե inference։ Հա, ինչ ասես անում են, ճիշտ ասած չգիտեմ ինչ են ընդեղ անում։ Միգուցե սառնա ու տենց պետքի ոնց որ սառացնել է data center-ը, միգուցե տենց ինչ-որ benefit-ներ կա էլի, այնտեղ շատ սառնա։ Մեկի օրենքների հարցերը կարողա այնտեղ չեն գործում։ Data privacy-ը մասած բոլոր օրենքները այնտեղ չեն գործում։ Ինձ թվում է այն ինչ որ նշում են, բացի դրանից ես ենթադրում եմ, որ իրանք նայելով ապագա, քանի որ անխուսափելի է լիքը data processing-ը հենց դիեզերքում ուղեցվում էլի, հա, օրինակ ես թեկուս նույն արբանյակների նկարած նկարների վրա, ասենք image processing անել, տարբեր AI ինչ որ ալգորիթմներ մաներ, այդ data center-ը երբ որ դու ընդեղ ունենաս ու ունենաս իր այդ շատ ավելի արագ, ասենք laser communication, հա, այդ կարգի կապ ունենաս, շատ ավելի ձեռնտու կլինի, որ այդ ամեն ինչը միանգամից հենց ընդեղ էլ անես ու վերջում մենակ արդյունքը վերևից իջացնես ներքև էլի, այլ այդ ամբողջ երկաբանը չքաշես դե երկրի վրա էլի։ Չգիտես ասում, data transfer-ը արագ կլինի, տենց AWS-ում կլինի AWS Orbit, տենց deploy կանես այդ region, հա։ Հա, պրոդուկտը կաշխատի։ Նայես, չէ, ասած այն որ space tech-ը շատ մեծ, շատ արագ է մեծանում, հա, տենց մի քանի տրիլիոն հանոց market-ա դառնալու, այնտեղ շատ մեծ market-ներ կան, օրինակ telecom-ը, մենք կոնկրետ earth observation category-ում ենք, հա, որտեղ ոնց որ վերևից բանը երկրագունդը նկարում ես, այնտեղ տարբեր ձևեր կան նկարելու, այս շուտվանից կա այս գաղափարը, հա, ու այն ինչ դու նկարագրեցիր արդ կինոներում, դա այդ տիպ ոնց որ geostationary orbit-ում է, որը տենց 20 քանի հազար կիլոմետր վերևա, որ այնտեղ ես արբանյակ ունենում,
այնտեղ ինքը sense մնում է, մի կետի վրա կախվում է, ոնց որ երկրագնդի հետ հա պատտվում, ու դու sense մի ինչ որ տարածք կարաս անընդհատ նկարես։ ու մի satellite, բայց այդ satellite-ները ահռելի թանկ են, որովհետև այդքան հեռավորությունից պետք է ահավոր sense մեծ օպտիկա ունենաս, որ կարողանաս zoom անես, ինչ որ resolution ստանաս, ու տենց ու հետո latency-ն է չոր ավելի դանդաղ եւ այլն։ Ու սովորաբար այդտեղ են սկսել ոնց որ satellite-ները, հետո սկսել են իջնել ավելի ցածր օրբիտա, այդ low earth orbit, որը 500-550 կիլոմետրի շուրջ է սովորաբար լինում։ Այդտեղ են այդ Starlink-ի բարձրությունն է, չէ՞, դրանք մոտրապես այդտեղ են թռնում։ Հա, ոնց որ ավելի այժան է այդտեղ թռցնել, ավելի փոքր են satellite-ները, ոնց որ ավելի շատ կարաս ունենաս, այսպես որ մի բան էլի այդ մի քանի միլիարդ չես կորցնի, էլի, ասենք մի քանի 100 միլիոն կկորցնես։ Ու բայց դե որը տեղ է, satellite-ը ասենց ավելի արագ է պտտվում, այսպես մոտ 8000 կիլոմետր րոպեում, հա, այսպես էր։ Հա, 8000 կիլոմետր րոպեում, չա։ Մոտավորապես էլի։ Այդ արագությամբ։ Րոպեում թե ժամ։ Չէ՞, ժամ երևի։ Ժամում գծեթե 27000 է անում մոտավորապես։ 7 մոտավորապես 7 ու քանի կիլոմետր վարկյանում։ Վարկյանում 7 կիլոմետր վարկյանում։ Ահավոր է, ահավոր արագ է էլի գնում, այսինքն այդտեղ այտենց ոնց չես կարա մի точка, այսինքն այդ կինոյի ասածը, որ այտենց zoom էին անում, ինչ որ մեկին հետևում են, այդ համարը անհնար է էլի լեյում, իսկ այդ 500 կիլոմետր գտնվելով անել, այսինքն պետք է արդեն շատ ունենաս satellite-ներ, որ իսկ եթե ուզում ես ամբողջ երկիրը ոնց որ ներսես ասած ամբողջ երկիրը cover անես, ոնց որ շատ satellite պետք է ունենաս, ինչը որ էլի թանկ է ստացվում, հա։ Հիմա մենք այդ խնդիրն ենք ուզում անենք, լուծենք, այսինքն satellite-ի գինը այնքան էժանացնենք, որպեսզի կարողանանք շատ ունենանք իրանցից ու կարողանանք այդ քո ասածը, այդ քո ասած կինոյի բանը ունենալ էլի, համարյա live էլի մի օր։ Բայց արդեն տարբեր satellite-ներ իրար մեջ փոխանցելով եւ այլն։ Իսկ այդ տեխնոլոգիապես ինչ բարդություններ կան, ասենք, ինչի միջև հիմա չեն արել այդ, չգիտեմ, նույն Starlink-ը կամ մյուսները էլի, այդ վերելո օրբիտայը շատ բարդություն ա եղել, թե ինչտեղ հնարավորությունները որ հիմա դու կարողանաք անեք։ Այդ լավ նշեց իր վերելո օրբիտը, որովհետև հիմնական երևի մեր differentiation-ը մյուս արբանյակներից, ովքեր հիմա գործում են, հա, դա հենց ամենամեծ կարևոր տարբերությունը մեր դա է, որ մենք հիմա target ենք անում, որ այդ տիրույթում գործենք, որը կոչվում է very low earth orbit, դա արդեն 400 կիլոմետրից ցածր է, էլի։ Միջազգային տիեզերականը 400 կիլոմետր բարձրության ուղեծի վրա է աշխատում, մնացած բոլոր արբանյակները իրանից բարձր են, իսկ այն ինչ որ իրանից ցածր է, դա արդեն կոչվում է գերցածր ուղեծեր, հա, very low earth orbit։ Ու մենք խոսում ենք այդ տիրույթի մասին, ինչն է դժվար, դա ինչքան մոտիկանում ես երկրին, այնքան մթնոլորտի ազդեցությունը սկսած արդեն զգացնել է տալիս։ Իսկ այդ բարձրությունների վրա ոնց որ մենք ենք պլանավորում 250 կիլոմետրի կարգի, հա, բարձրությունը, այդտեղ արդեն մթնոլորտի, որ տարբեր քիմիական նյութերի ատոմների տեսքով նույնիսկ, հա, այտենց պատահող 1-1 պատահող բաներ կան, մաստիկներ կան, որոնք որ այնքան են, որը որ հերիքա, որպեսի քո արբանյակը առանց շարժիչ այդ ուղեծում ուղակի չմնա։ Այդ էլ արդեն կախված արևի եղանակից, այդ էլ է փոխվում, ենթադրենք, եթե արևի եղանակ, որտեղ արևի եղանակը որ վատանում է, ոնց որ օրինակ այս տարի է, հա, այդ ճառագայթումից մթնոլորտը մի քիչ ավելի է փքվում, ավելի է մեծանում, ու բոլոր արբանյակները, ովքեր որ ուղեծրու վրա են, իրանք բոլորը սկսում են դրա պատճառով քիչ-քիչ իջնել, հա, որտեղ վերաբերվում է բոլոր արբանյակներին, այդ թվում նաև մեր հայկական երկու արբանյակներին։ Իսկ եթե դու վիլեյոյում ես, դա քո վրա էլ ավելի շատ ազդում, որովհետև մոտավորապես եթե առանց շարժիչ լինես, վատ արեգակնային եղանակին կարող է ընդամենը ուղեծրում մնաս մի քանի օր կամ մաքսիմում մի քանի շաբաթ, բայց եթե եղանակը լավն է, ասենք ոնց որ էս քամուց առաջ էր արեգակնային, կարող է ասենք շաբաթներ կամ ամիսներ նույնիսկ կարողանաս առանց շարժիչի մնաս։ Հիմա դա բերում է նրան, որտեղ մի քանի տարբեր նոր խնդիրներ կան, մեկը այդ պետք է արբանյակի վրա անընդհատ շարժիչ աշխատող ունենանք, որը որ ժամանակ առ ժամանակ կամ անընդհատ ինչ-որ մի փոքր իմպուլս անընդհատ տալիս, որպեսզի արբանյակը իր արագությունը անընդհատ առաջի տիեզերական պահի ինքը մնա այդ իր ուղեծի վրա։ Այդ մեկ։ Գումարած դրան, այդ որ ասում եմ, տարբեր նյութերի ատոմներ կան, ատոմար թթվածիներ կա, որը որ
արագացնում է օքսիդացման պրոցեսները այն նյութերի հետ, ում հետ որ ինքը շփվում է։ Ընդհանրենք նույն արբանյակի արագակնային պանելներն են, շարժիչներն այն, մի խոսքով այն ինչ որ բաց բրախ ունենք իր վրա, իրանք ավելի բան են լինում, էլի, ավելի vulnerable են, ավելի զգայուն են այդ բանը նկատում, որը կոռոզիան արագացնում է։ Ու քանի որ այդ տիրույթում այս պահին գործող կարելի ասել արբանյակներ չկան, բացառությամբ երևի 1-2 էքսպերիմենտալ արբանյակից, հա, օրինակ ասենք չինացիք են մի քանի ամիս առաջ թռցրել երկու հատ, ուրիշ ոչ մեկ չկա, տվյալներ չկան, Արտո ջան, data չկա ընդհանրապես, էլի։ Կան խնդիրներ, որ երբ որ մասնագետներ հետ խոսում ենք, հա ինչ որ բաներ կա հաշվում ենք, ինչ որ բաներ կա մոդելավորում ենք, բայց լիքը բան կա, ասում են, տղեք, մինչև չթռնեք, չեք իմանա, դա ոչ մեկ չգիտի, պետք է թռնեք, նա տենանք հենց ոնց է, էլի։ Հա, դրա համար ասենք նույնիսկ այդ կատեգորիայի խնդիրներ կան, ասենք օրինակ fluid dynamics հնարավոր չի կիրառել, ասենք հնարավոր չի այդ միջավայրում simulation անել, տեսնես։ Իսկ ինչ արժիչով է անելու, էլի, երևի դրա մասն եմ քիչ պատմած, ոնց է մնալու այդ վիլայում։ Կարելի ասել այդ շարժիչների տեխնոլոգիան կոչվում են էլեկտրական շարժիչներ, electric propulsion, որը որ երևի կարելի ասել տիեզերական ոլորտի ամենա edge, ամենավերջին տեխնոլոգիաներն են, կարելի ասել, երբ որ կոնֆերանսները շատ փակ կոնֆերանսներ են այդ electric propulsion-ի, ու կամպանիաները շատ քիչ են ու մեկը մյուսին ճանաչում են, ու ոնց որ մի անգամ ներսեսը նկատեց, ասում է մի տեղա, որտեղ պրեզենտացիայի ժամանակ խոսում են շարժիչներից միջ մոլորակային ու միջ աստղային ճանապարհությունների մասին են պրեզենտացիանում, հա, որտեղ կարելի է դա կիրառել, էլի։ Իրենք բավական այս վերջի տարիներին կարելի ասել նոր սկսել են ինչ-որ հաջողությունների հասնել, էլի, այդ ոլորտում, ու տիեզերքում գործող էլեկտրական շարժիչներ շատ քիչ ընկերություններ են, երևի 1-2-3 ընկերություն ունեն, ու իրանք ինչով են իրանք առանձնահատուկ, ինքը հիմնականում հոսանքա ծախսում, վառում է ինչ-որ վառելիք, ենթադրենք քսենոն կամ ասենք կրիպտոն, արգոն, այդ տիպի բաներ են վառում սովորաբար, ու բանը ինքը ոնց որ պլազմա է գեներացնում, դրանով է շարժում, ինքը շատ փոքր իմպուլս է կարում տա, էլի, դրա համար հիմա սովորաբար այդ շարժիչները օգտագործում են մանյուվրների համար, արբանյակի կարեկցիրով կեքի օրբիտալ ինչ-որ փոփոխությունների բանի համար, դրա համար ասում են, որ միջմոլորակային, միջաստղային, ասենք ճանապարհությունների համար ինքը շատ հարմար է, տենց մեծ արիգակնային բաներ են սարքում, մարդկոցներ, բաներ, տենց ինքը ոնց որ կամած աշխատելով այդ արագացումը հաղորդում է, էլի, դիեզերանավին։ Հիմա այս պահին տեխնոլոգիան այդ ոլորտում հասել է այնտեղ, որ մի քանի կամպանիա, մի քանի ընկերություն, ովքեր որ լիդերներն են, էլի, այդ տեխնոլոգիաների, իրանք ասում են, որ մենք ունենք այս պահին այն շարժիչներ, որոնք որ բավարար են, որպեսզի ձեր արբանյակը մի քանի տարի պահեն ուղեցրի վրա, էլի, իսկ մեզ հետաքրքրում է մոտավորապես 5-ից 7 տարի, էլի, այդ ժամանակահատվածը, որ ինքը ուղեցրում աշխատի, մեր համար լրիվ բավարարում է։ Այդտենց ժամկետ ոչ մեկ տիեզերքում դեռ չի աշխատացրել։ Հա, իրանք լաբորատորիաներում աշխատացնում են, հնարավորինչափ երկար փորձարկում տեստավորում են, բայց ատոմիկ օքսիջենի պայմաններում ոչ մեկ չի փորձարկել, այդտենց երկար life span-ով ոչ մեկ չի փորձարկել, բայց պետք է արվի։ Okay. Ներսես ջան, ինչ բիզնեսից խոսանք էլի։ Ոնց որ ինչքան գիտենք, տեզական տեխնոլոգիաները շատ թանկ են, ինչքան դա զգումարա պետք կննելու, որ կարողանաք այդ արաբանյակը սարքեք, դրցնեք, եթե կարակ դրա մասին խոսեք իհարկե, ու հետո ոնց եք փող աշխատելու, որտեղ ոնց որ բիզնես կողմ էլ։ Դե գինը կախված կլինի իհարկե սատրայթ դիզայնից եւ կոնկրետ պրեսիժնից, որ պետքա լինի, որը գալու է հենց սուր բիզնեսի կարիքներից։ And MVP-ն, որի վրա մենք հիմա աշխատում ենք, մեր էստիմետները, որ ամեն սատելայտի մոտ 5 միլիոնից ցածր լինելն է, որպեսզի դա լինի viable, որպեսզի դա լինի հնարավոր։ Համատությունը ստե շատ կարևոր է։ Նույն սատելայտը, որ LEO-ում է, Low Earth Orbit-ում է աշխատում, ասենք եթե ուզում ես հասնել 10 սանտիմետր resolution-ի, այսինքն ամեն մի pixel-ի մեջ 10 սանտիմետրը 10 սանտիմետրի վրա տարածքի նկար ունես, դա կարա արժանա մոտ 1 բիլիոն դոլար։ Բայց ասենք մոտավոր գինը դա նույնը very low earth orbit-ում սարքելու կարա լինի 20 միլիոնի մոտ կամ 50 միլիոնի մոտ, որը 20 անգամ ցածրացնում է գինը։ Եվ դրա հիման վրա արդյոք մի ֆոտո գինն է անգնում, հա, 20 անգամ։
Այսինքն ով որ պետք է առնի, իր համար 20 անգամ էժան կարա կգրացա։ Այսինքն այսօր այն մարդն է առնում, որը ունի ահռելի մեծ բյուջե, պետություններ եւ այլն, որոնք ահռելի մեծ կարիք ունեն, որ ստիպած են այդ գումարը տալու։ Բայց այն ոնց որ կազմակերպությունները, որ կարային օգտագործեն, բայց ուղղակի իրանց համար չարժի այդքան գումար ծախսել անընդհատ նկարներ անել, ոնց որ սա կարա դառնա հասանելի։ Եվ սա է նաև մարքեթի հետաքրքիր դինամիկան, որովհետև քանի որ գինը դեռ չի, ցենց իջել ու չի դարել, նենց որ դու անթադ գիտես, երբ ուզես կլնի, ոնց որ predictable չի ինքը։ Ոնց որ դեռ ինդուստրիաները չեն ադապտացրել իրենց բիզնեսները օգտագործելու Earth Observation service-ները։ Եվ ոնց որ այդ transition-ի մեջ ենք նաև մենք գտնվում հիմա, ու այդ բիզնեսի հարցով հիմա ոնց են գումարը աշխատելու, իհարկե so 50%-ը բոլոր Earth Observation satellite business-ների էլի պետություններն են, defense, security, նաև ասենք ուրիշ թեմաներով, ասենք climate monitoring, այդ գործերը, որոնց պետք են, որ միշտ դրա պետքությունը կա, բայց նաև հիմա բացվում է նոր ոնց որ market, նոր հնարավորություններ, որ կազմակերպություններ հենց իրենց բիզնեսները արդեն արագացնելու, լավացնելու համար սկսելու են օգտագործել նկարներ դիեզերքից։ Դա կարող լինի ագրիկուլտուրայի մեջ օրինակի համար, որ հիմա դրոնների վրա է հիմնված շատակամ կամ ինքնաթիռներ են ոնց որ վարձում, որպեսզի գնան նկարեն, բայց դա նշանակում է, որ քեզ շատ դու միայն դա կարաս անես մեծ տարածքներում, կամ դու պետք է operations ունենաս մեծ, որպեսզի կարողանաս անընդհատ այս ապարատուրան ոնց որ օգտագործես, վերօգտագործես եւ այլն, բավականին մեծ խնդիրներ է առաջացնում, բայց եթե դու ունենաս այդ այնքան resolution satellite-ից, դու կարաս դրա վրա արդեն հիմնվես ավելի շատ։ Դա նաեւ կարա լինի անհատներ, անալիստներ օրինակի համար, որ խոսում են կազմակերպությունների հետ, որոնք սերվիսեր մատակարարում օրինակի համար chip արտադրողների համար sales demand forecasting-ի համար։ Այսինքն նայելով data center-ները, որ կառուցվում են, ինչքանով են պատրաստ, որ հեսա պետք է առնեն։ Ու այդ անալիզ անելու համար իրանք satellite նկարներ են առնում, եթե կա, որ դրա հիման վրա այդ անալիզը անեն եւ վաճառեն։ So այսպիսի service-ներ, ոնց որ high value, ոնց որ մեծ գին ունեցող asset-ներ monitoring անելու համար շատ մեծ ոնց որ պետություն կա, որ եթե գինը իջնի եւ նաեւ լինի ինքը անընդհատ պատրաստ, ու ոնց որ ժամը 1 դու կարողանաս այդ ինֆորմացիան ունենաս, որտեվ կարա փոխվի դա, արդեն դու կտեսնես, որ շատ ինդուստրիաներ կփոխեն իրենց business process-ները եւ կսկսեն հիմնվել satellite-ի վրա։ Այսօր Earth Observation market-ը 3 բիլիոն է։ Եվ մի քանի տարվա ընթացքում սպասվում է, որ պետք է աճվի commercial marketing. Commercial. Այո, commercial market, military defense market-ը արդեն լրիվ ուրիշ շատ մեծ թիվ է, հա։ Commercial-ը 3 միլիոն է, բայց դա պետք է դառնա 9-12 մի քանի տարվա ընթացքում, so դա մեծ աճ ունենալու։ Այստեղ երկու բան ավելացնեմ, ուղղակի որ ունկնդիները հասկանան, ասենք այդ 10 սանտիմետր resolution-ը կարող ասենք մի քիչ 3 պետություն ունենան, լինի որ դրան access ունեն, հա, այսինքն ինքը շատ թանկ է այդպիսի բան սարքելը, ուղղակի գիտենք որ Ամերիկայի կառավարությունը ունի այդպիսի բան, ուրիշները չգիտենք, կարող է չեմ Իսրայել ունենան, վստահ չեմ ուղղակի, կարող է ֆրանսիացիները ընդդրենք, բայց ինքը ահռելի բարձր resolution է, էլի համատության համար, ուրեմն մեր այս Armsat 1-ը հայկական ու իսպանական Armsat 1-ը, որը հայերը առան, չէ՞, զակաստվեցին ու առան, որը հիմա հայկական է։ Ինքը մոտ 1.8 մետր է իր ռեզոլյուցիան, այսինքն ամեն մի պիքսելի մեջ, պիքսելը, որ նկարվում է 1.8-ը 1.8-ի վրա է, այդ ոնց որ ինչքան 180 անգամ ավելի քիչ է, էլի, քան թե 10-ը։ Լիքը երկրներ, ահագին այնց advanced, ասենք Հնդկաստան, բան, նոր 50 սանտիմետր են դիպլոյ անելու, հա, ու ամենա կոմերցիոն ամենա բարձր ռեզոլյուշնը Maxar ընկերության մոտ է, ամերիկյան Maxar, որը տենց լիդերը համարվում այս ոլորտում, իրամոտ 30-ն է,
այսինքն 30 սանտիմետր է։ Այսինքն այն ու այն որ դու կարաս, նո մենք չենք ձգտում 10-ի հասնել հիմա, մեր MVP-ն երևի տենց 40-50-ի մոտ կլինի, բայց մի ամերիկյան ստարտափ կա, որը շատ ավելի շուտ է սկսել վիլոյի մասին խոսալ, ու մենք էլ իրանցից ենք ագին ինսպայր եղել, այդ Albedo-ն է կոչվում, իրանք 10-ի են ձգտում, վիլոյից ուզում են 10 անեն, անցեր մի անգամից այդքան բարձր, բայց իրանց սետելիտը շատ ավելի մեծ է լինելու, որովհետև այնտեղ շատ թանկանոց օրբիտ բան օպտիկա պետք է մեջը դնես, որպեսզի հասնես այդ 10-ին։ Դա մի ուրիշ կարևոր հարց էլի, ինչի հիմա, այսինքն ինչի՞ space economy-ն այսքան արագ աճում, նշեցիր որ մի քանի տրիլիոն դոլար է դառնալու, բայց ասենք ընդհանրապես 20 տարի առաջ, before this poker, հիշում եմ նա Ամերիկան, Ռուսաստանը ու դա մեզ երկներն էին, ոնց որ բզբզում space-ի ուղությամբ, հիմա դա ստարտափների level-ի է հասել, ինչա փոխվել։ Հա, ես իմ տեսակետ ասեմ, Հայկ ջան, Արս ջան, դուք ասեք, եթե ինչ-որ բան ճիշտ չեմ ասում, ոնց որ 20 տարի առաջ, չգիտեմ, NASA-ն space-ով, այտենց near space-ով էր զբաղվում, ու կառավարություններն էին էլի այդ ժամանակ դեռ 20+ տարի առաջ, դեռ այդ ոնց որ մեծ գումարներ էր պետք, այդ մենակ այդ rocket launch-անելը շատ թանկ էր, 1 կիլոգրամ վերև բարձրացնելը թանկ էր եւ այլն։ Հետո SpaceX-ը եկավ, ասաց, ես պետք է այդ էժանացնեմ, հա, այդ 1 կիլոգրամ բարձրացնելը, ու կարողացան այդ իրենց reusable rocket-ների միջոցով կարողացան գինը, մի խոսքով 1 կիլոգրամ վերև բարձրացնելու գինը էժանացնել, հասցնել միջև, նո, եթե մեծ բան է սուղարկում, տենց 5000 դոլար է լի մոտորապես նստում, 1 կիլոգրամը վերև բարձրացնելը, եթե փոքր բան է սուղարկում, բրոկերների միջոցով մի քիչ թանկանում է, բայց հիսա էլի նորից էլի ավեժանալու, երբ որ Starship rocket-ը արդեն թռավ, էլի այժանալու, եթե ինչ-որ բան էժանացնում ես, ինֆրաստրուկտուրը ես էժանացնում, չէ՞, լինի լոգիստիկա կամ ուրիշ բան, միանգամից նոր տնտեսական հնարավորություններ առաջանում, ու NASA-ն էլ չի զբաղվում near space-ով, իրանք deep space-ն գնում, հա, այսինքն սկսում են իրանց ամբողջ ինվեստիցիան հեռու բաների վրա դնել, իսկ այս near space-ը տալիս են ստարտափներին, կոպիտ ասած ասում են, դե գնացեք innovate արեք, որտեվ էժան աստեղ ու կոնկրետ կարակ տնտեսական արժեք ստեղծել telecommunication-ում, earth observation-ում եւ այլն, ինչ ասես կարակ գնաք սարկեք ու ոնց որ դրա բոլոր նախադրյալները հիմա կան, որ հաջողակ բիզնեսներ ստեղծվեն։ Մի բան երևի ավելացնեմ, որ քանի որ այդ մարքեթը դեռ բացվել է, նաեւ ոչ միայն launch provider-ները, բայց շատ infrastructure support company-ներ գոյություն ունեն, platform-ներ, որոնք ստեղծվել են, իմանալով, որ արդեն այդ demand-ը ստեղծվելու է, դա լինի օրինակ եմ CubeSat platform-ը, որ արդեն բավականին զարգացած է փոքր satellite-ներ սարքելու համար, որը Հայաստան մեկնադրա հիմա վրա օրինակի համարարված, թե կազմակերպություններ, որոնց ամբողջ աշխատանքն է, ասենք core requirement-ները commission-ը հասկանալը, ամբողջը end-to-end սարքել, արտադրել, launch-անել, service անել, այսինքն դու զրոից չես ստեղծում ամեն ինչ, արդեն կան network-ում, ecosystem-ում ոնց որ խաղացողներ, որոնք շատ կոմպոնենտներ հեշտացնում են startup-ին անելու համար, դու սկսում ես արդեն այս ecosystem-ային նայել ոչ թե որպես space tech-ում hardware սարքել, այլ ոնց որ բար startup սարքել, հասկանալ market-ը ինչա, problem-ը ինչա, եւ կան ոնց որ solution provider-ներ, լուծողներ, որոնք կարող են քեզ օգնեն քո solution-ը ստեղծել, իհարկե դու քո նորը պետք է ստեղծես, բայց նենց չի, ոնց որ ժամանակին ոնց որ software աշխատում Ruby on Rails դուրս եկավ, Երևան դուրս եկավ, որ Dick library-ներով դու կարողանում ես ամեն ինչ հավաքես, արդեն դու չես նստում authentication-ը ձեռով գրում, չէ, ամեն անգամ, հիմա ոնց որ նույն բանը արդեն space tech-ում է սկսել ստեղծվել, ու ասենք դու պետքա պրոստի իմանաս ով ինչ է սարքում, ում որակը ինչ է, ու դրանով շարժվես առաջ, դա էլ շատ հեշտ դասնում ու արագացնում ամբողջ էկոսիստեմը։ Ու գումարած ընդհանուր որ մյուս տեխնոլոգիաներն են զարգանում, ընդհանուր էլեկտրոնիկան զարգանում է, քաշը քչանում է, էլի, այսինքն ոնց որ ներսեսը նշեց CubeSat-երը, հա, ընդհանրենք դա ամեն ինչը գնում է մինիատյուրիզացիայի փոքրանում, հա, ու այն նույն հնարավորությունները նույն մոբայլ հեռախոսի օրինակով, հա, եթե առաջ այդ ամեն ինչը կիլոներ էր, չգիտեմ, տասնյակ հարյուրավոր կիլոգրամներ էր, հիմա այդ սաղ շատ ավելի փոքրացել է ու նույն ֆանկշնալիթին ավելի փոքր չափսերի մեջ են տեղավորում, ինչպես որ դա համտեղ քաշն է իջանացել, համ Դավիթի ասածը, որ SpaceX-ը կտրուկ փոխեց էլի բանի դիեզերքի հասանելիությունը,
այդ երկու ֆակտորը ինձ թվում է ամենա բանն են էլի դից գլուխավորի բաներն են որ դարելա դից հասանելի այ քիչ տաղանդների մասով որտեղ է գտնվում մարքանց Հայաստանում ոնց որ ուրիշ փես կամփեյներ չի եղել դից փեսում աշխատած մարտիկ չկան դից պլանները ոնց է ի տարբերություն software startup-ների որ արդեն 50,000 մարդ կա Հայաստանում փեսում չգիտեմ կան մարտիկ ընդհանրապես մենք հիմա ոնց որ հենց այդ etap-ում ենք նոր position ենք hiring-ի announce արել Հայաստանում առաջի անգամ ոնց որ commercial space company-ով կարելի ասել դեհա չկան այսինքն այդպես company-ներ չկան industry-ա չկա մարտիկ մասնագետներ չեն եղել բայց այդտեղ ոնց որ երկու երեք front-ով մի քիչ հույսեր կա մեկը այնա որ տեսնում ենք որ կան հատուկ այդ մարտիկ ովքեր որ ինչ-ինչ պատճառներով դրսում այդ ինդուստրիայով են աշխատել, այդ ինդուստրիայում են եղել ու վերադարձել են Հայաստան, բայց աշխատում են ինչ որ հարակից ինդուստրիայում, ենթադրենք կարող է ինչ որ hardware կամ ինչ որ բան են աշխատա, ու այսենց բաները առիթ են հանդիսանում, որ այդ մարտիկ մեկ էլ ձեն հանեն, դուրս գան ու ասեն, վա գիտեք, մենք փորձ ենք ունեցել, ենթադրենք Սարի Արբանյակի հետ աշխատենք, այդպես զարմացած ասում ենք ախպեր որտեղից էլի, հա, ենթադրենք։ Մեկը դա է, մյուսը ես տեսել եմ, հիմա էլ եմ տեսնում, ինձ թվում է դուք էլ եք տեսնում, կան մարդիկ, ովքեր որ տաղանդավոր են, էլի, ու իրանք նույնիսկ եթե software industry-ում են ենթադրենք, բայց շատ են սիրում դիեզերքը ու միշտ երազել են այդ ոլորտում աշխատեն, իրանք ոչ իմանի առաջ չեն կանգնի ու իրանց էլ չի լինի կանգնացնել, էլի, իրանք շատ արագ կարան են պակասը գիտելիքների, որոնք որ իրանք ունեն այդ ինդուստրիայում աշխատել, իրենք կարող շատ արագ ձեռք բերեն ու մտնեն այդ ինդուստրիա, էլի մյուս բանը ոնց որ հույսը, որ ես ունեմ, այդ տարբերակն է։ Մի բանը շատ կարևոր կա, որտեղ միայն Հայաստանը չի, այլ նաև հայերն են։ Մանավանդ Կալիֆոռնիայում, Լոս Անջելեսում, Սան Ֆրանցիսկոյում կան շատ հայեր, որոնք space-tech ինդուստրիայի մեջ շատ մեծ տարիների փորձ ունեն։ Եվ մեզ հորդատու են եղել և օգտակար են եղել դա լինի SpaceX-ում, JPL-ում, NASA-յում, Maxar-ում և որոնք կարող են օգտակար լինել որևէ high space tech founder-ին, որը եղել է իսկական շատ inspiring, և շատերը, որ հնարավորություն չեն ունեցել տարիներով այդ իրանց փորձը բերել Հայաստան, հիմա հնարավորությունն էլ ստեղծել, օգնել ստեղծել հայկական առաջին space tech startup-երից մեկը։ Եվ նաև լինեն այն մարդիկ, որոնք կօգնեն Հայաստանում որևէ մեկին, որ ցանկանում է մտնել այս ինդուստրիան, դառնալ էքսպերտ, որովհետև սա ինժեներական պրոբլեմն է, սա ինչ-որ դիեզերական պրոբլեմ չի, ճիշտ ասած դիեզերական պրոբլեմ է, բայց ինքը վերջապես ֆիզիկա է, մաթեմատիկա է, պետք է դու պրոստ այդ ինդուստրիան իմանաս, պետք է ունենաս էքսպերտներ, որոնք քեզ ճիշտ ուղղություն կտան, եւ այդ էքսպերտների network-ը մենք ունենք այսօր, եւ ունենք շատ մեծ network, որ իսկապես շատ հզոր է, եւ դրա հիման վրա մենք համոզված ենք, որ ոչ թե հետ ենք մնացած, այլ դարձ առավելություն ունենք որևէ ուրիշ նոր սկսող space tech startup-ից, որևէ տեղ աշխարհում։ Կարծես ասեմ, իմիջիայլոց գիտես, արդյոք բանը Հայաստանի բարեհաջող թռիչքից հետո այդ դրական բան եղավ էլի, դրական փոփոխություն եղավ։ Այդ մենք մեր վրա զգացինք, որ երևի ես ենթադրում եմ, որ քանի որ մինչև այդ մենակ խոսակցությունները եղել, մենակ խոսացել են ու ասենք ռեալ այդ հավատը չի եղել այդ ոլորտում, հա, դիեզերքի ոլորտում աշխատող հայերի մոտ, որտեվ լավ չեն պատկերացրել, հնարավոր չի, կարան չեն կարա, ասենք մենակ խոսում են բան, բայց երբ որ եկավ այն պահը, որ ռեալ փաստացի մենք արեցինք, դրծրեցինք, աշխատեց, ոնց որ այդ բանը մի քիչ անլոք եղավ ու մենք զգացինք, որ ինչ որ բաներ կար այդ ոլորտում, դռներ, լուսամուտներ, ոնց որ ավելի հասանելի դարավ էլի մեր համար ու վերաբերմունքը մի քիչ ավելի ուրիշ է հիմա։ Այս մի հատ էլ բան ասեմ, ես այդպիսի տպավորություն ունեմ, որ տենց space-ում աշխատող մարդիկ շատ սիրում են իրար, ուզում են օգնեն, հա, տենց ոչ, որովհետև շատերի մոտ դա երազանք է եղել, հոբի է եղել, տենց շատ մեծ passion կա դրա շուրջ, ու մենակ հայերը չեն էլի օգնում, օրինակ մենք հենց հիմա ուզում ենք մի advisor բերենք, որ հենց առաջորդից ինքն է ամենաշատը մեզ օգնել, հենց իրականում ինքը ազգությամբ հայ չի, հրեա է, ու աշխատում է ոնց որ Ամերիկայի ամենակարևոր
space ընկերություններից մեկում, այնտեղ chief engineer-ա, ոքի այնքան դուր եկավ իդեան, որ տենց չեմ լիքը ժամանակա տրամադրում մեզ, ուզում է օգնի, իրոքստեղ տենց նկատում եք, որ մարդիկ իրար օգնում են, այդ մեկ, երկրորդը կոնկրետ հայեր կան, այդ մեկ չգիտենք իրանց մասին, ու իրանք նույնպես մեզ օգնում են, ովքեր էլի տենց ամենաթոփ ընկերություններում, չգիտեմ, CEO-ն եղել, CTO-ն եղել, եւ այլն, այսինքն շատ լուրջ պոտենցիալ կա մեր network-ում, որ ու քանի որ էս այն խնդիրը, որը ձևակերպեց Nersus-ը, չէ, այդ մոտ real time, near real time, հա, imaging-ը երկրի, ինքը տենց շատ exciting խնդիր է, մեծ խնդիր է vision-ի տեսանկյունից, դրանով էլ են ոգևորվում ու ուզում են ոնց որ գան օգնեն։ Մի խոսքել ավելացնեմ, որտեղ այդ հարցի շուրջ ենք, թիմը աճացնելու համար, որևէ մեկը, որ հետ տակերկրված է, deepsat.com-ով դրված է այդ opportunity-ն, job position-ը, որևէ մեկը նայի, գրված է satellite engineer, բայց իհարկե լինի մեկը, որ ունի մոտավոր փորձ, բարդը չի հենց կոնկրետ սաթելայթի վրա աշխատած լինի, բայց դա ամեն ինչ գրված է։ Այն մարդիկ, որոնք հետաքրքրված են, մեզ շատ հետաքրքիր է իրանց հետ կապվել եւ առաջանալ։ Մերսի։ Հայկ ջան, մենք կպատմաս փուլերի մասին, ոնց ենք հասնելու նրան, որ արբանյակը լինի դիեզերքում ու սկսեն նկարը լինել։ Ինչ փուլերով ենք հասնելու ու ամենակարևորը ամբողջ դուքեք նախագծելու տեխնոլոգիաները, թե Դավիթը ասաց partner-ը միշտ ովեք փորձելու անեք։ Ընդհանուր ոնց որ կպատմես ոնց է անցնալու այդ ընկերությունը սարքելը, product-ը սարքելու աշխատանքները։ Այն այս պահին մեր ունեցած պլանը ուրեմն հետեւյալն է։ Ես ենթադրում եմ, որ կարող է դա ինչ-որ փոփոխություններ լինի։ Համենայն դեպս այս պահին մենք տեսնում ենք հետեւյալ ձևով, որ առաջերտին ասենք, որ մենք ուզում ենք հնարավոր մեր հիմնական բաներից մեկն է, որ ուզում ենք հնարավորինչափ շուտ հասնենք մենք այդ ուղեցին։ Մենք ժամանակային առումով ուզում ենք այնտեղ շուտ լինենք, հեսա այդ էլ կհիմնավորեմ, թե ինչի ենք դեռ ուզում անենք, ու այդ պլանից ելնելով մենք մոտավորապես պլանից ենք կազմել պլանը, կարճ short term պլանը, որ հաջորդ 3 ամսվա ընթացքում մենք ունենանք հստակ ձևակերպված մեր արբանյակը, առաջին արբանյակը, հա, որովհետեւ առաջին արբանյակը ինքը տարբերվի մեր հետագա արբանյակներից։ Առաջին արբանյակը հստակ ունենանք ձևակերպած, թե ինքը իրանից ինչա ներկայացնում, բավական մանրամասն, եւ ունենանք ձևակերպած եւ ունենանք պայմանավորվածություն արբանյակ արտադրող ընկերության հետ, ով որ այդ առաջին արբանյակը մեր համար պատրաստելու է։ Այդտեղ մենք ինչ որ բաներ իրանց հետ աշխատելու ենք, ինչ որ բաներ կթելադրենք տեխնոլոգիական առումով, որ ենթադրենք սրա փոխարեն S3, S շարժիչը դրեք, ասենք S պանելները, չէ, որը որ դուք օգտագործել եք միշտ, այդ պանելների տեղը սա դրեք, կամ մի խոսքով տենց ինչ որ բաներ կլինի, բայց հիմնական գործընթացը առաջ գցող երևույթներից մեկը կլինի նա, որ այն ընկերությունը, որ ի վերջո կհավաքի այդ առաջին արբանյակը, ինքը բավական փորձ արդեն ունի, էլի, իր բանում, այդ լեոյում արդեն արբանյակներ պատրաստելու, թռնելու, փորձարկելու եւ այլն, այդ եթե մենք 3 ամիս հետո ունենանք ու դրանից հետո արդեն ընդհանրապես արբանյակի դիզայնի process-ը, որովհետև մենք ենթադրում ենք, որ արբանյակի հիմնական դիզայնը, որը որ իրանից ներկայացնում է digital twinning, այսինքն իր ոնց որ թվային կրկնօրինակը, որը սկզբից պետք է ոնց որ թվային տեսքով իրան հավաքել, ինչ որ սիմուլյացիաներ, փորձարկումներ անել, thermal analysis-ներ եւ այլն եւ այլն, հետո դրանից հետո կգա արդեն պատրաստման manufacturing-ի փուլը, եւ ի վերջո դիեզերքի արցակումը մենք այս պահին պատկերացնում ենք 2026 թվականի վերջը, այսինքն 4-րդ վարտալ, հա, quarter 4 2026։ Միգուցե կարող է դա մի քիչ տեղափոխվի 27-ի մեջ սկիզբան ենթադրենք, բայց այս պահին թարգետը դրած է տենց։ Ինչի ենք ուզում հնարավորինչափ շուտ բարձրանանք վերև, որովհետեւ արդեն որ նշեցի, քանի որ տվյալների պակաս կա էլի այդ տեղի միջավայրի, մենք ուզում ենք առաջերտին մի բան էլ նշեմ, որ SpaceX-ից խոսացինք, այս պահին, քանի որ մենք պատրաստվում ենք թռնենք Vileo, այսինքն գերցածր ուղեցրեր, ոչ մեկ այդտեղ արբանյակ չի տանում իջացնում, էլի, այսինքն այդ մարշրուտով գնացող արբանյակ չկա։ Դա նշանակում է, որ մենք դիպված ենք SpaceX-ով գնանք մինչև վերջի կանգար, հետո այնտեղից ոտ իջնենք, այսինքն մենք SpaceX-ով գնալու ենք։ Ես կասեի, թե չէ, ոտ ընկնեք, ոչ թե իջնեք, չէ։ Չէ, ընկնելը էդի բանը, ռեկավարվող process չի, մենք ռեկավարվող ենք իջնելու։ Ահա, օքեյ։
Okay. Պլանը տենց է, այս պահին, որ մենք SpaceX-ով Արմենիայը կհասցնենք Լիո, այնտեղ կփորձարկենք որոշ փուլեր, որոշ ընդհանակարգեր, որտեղ դա ավելի հեշտ է այնտեղ անել, որովհետև այդ ընկնելու խնդիրը չկա։ Երբ որ այդ ամեն ինչը կանենք, տեսնենք, որ ամեն ինչ նորմալ աշխատում է, այդտեղից քիչ հասնենք Արմենիայը արդեն 300 կիլոմետր կամ ինչքան հնարավոր է բարձր, որտեղ մեզ կթույլատրեն, որտեղ այնտեղ միջազգային տիեզերականին շատ մոտիկ չենք կարա գնանք, ենթադրենք 300, հա, օրինակ։ Գիտենք 300 ու 300-ից կսկսենք արդեն աշխատել Արմենիայի հետ, կամած-կամած իջացնելով 250 ու կտեսնենք ինչքան է ինքը կարողանում նորմալ աշխատի։ Այդ ընթացքում այդ ամբողջ տվյալները Արմենիայի մասին, միջավայրի մասին, երբ որ այդ սկսի հավաքվել, այդ կհանդիսանա նաև լրացուցիչ մուտք երկրորդ էտապի Արմենիայի կառուցման, դիզայնի փոփոխությունների բանի համար, հա, արդեն։ Ու այդտեղ մենք այս պահին հավատում ենք, որ այդտեղ բավական նորամուծություններ կառաջանան արդեն մեր մոտ։ Եվ հաջորդ արմենյակները իրանք կլինեն ավելի հարմարեցված, ավելի կատարյալ այդ ուղեծերում աշխատելու համար։ Հետագա ընթացքը դե արդեն ինկրեմենտալ կտանենք նրան, որպեսի համ քանակապես սկսենք շատացնել, համ տարբեր generation-ներ կլնեն, տարբեր արմենյակների բաներ, հա, կզարգան այդ ամեն ինչը ու ի վերջո կհասնենք մեր վերջնական նպատակին, ունենալով այդ ուղեծի վրա մի քանի 100 արմենյակ, որոնք որ իրար մեջ ունեն լազերային կապ, ոնց որ Starlink-ի երկրորդ generation-ի արմենյակներն են, եւ այն ինչ որ ներսեսը պատմեց արդեն, էլի։ Օ, փորեք սկսենք հոսը։ Այո։ Ներսես մեթ հարց, որ տոնց իստի մա շատ ենք է տակրքրի, ոնց որ ես տեզերական գործում շատ հաճախ կառավարությունների հետ գործ ունես, չէ, որտև իրանք կթույլտվություններ տան, նաև military կապված խնդիրներ կա անվտանգության, որտև կարաս լիքը բան նկարես, որ պետք չէ նկարել, այդ հատպաստերում ոնց է, ոնց որ պլանը ոնց է, ոնց է կոնցորդ մենեջանել, այդ բոլոր ռիսկերը ու դժվարությունները ոնց է հաղթարելու։ Նախ ցեք դրանից, որ կազմակերպությունը միացյալ նահանգներում գրանցված կազմակերպություն է, որը նշանակում է, որ ինքը կարող է աշխատել միացյալ նահանգների ոնց որ տարբեր պետական մասերի հետ, եւ որը ունի իր process-ը, շատ ստանդարտացված requirement-ներով, ինքը բավականին բարդ է, բայց ինչ որ ինքը բան չի, հարցականի տակ չի, ինքը ունի process, Ռակետ Սայենսի, դու պետք է ասենք, եթե ուզում ես աշխատել, դու պետք է grant ստանաս, phase 1 անցնես, ինչ-որ իրանք evaluate անեն, դրանից հետո phase 2 անցնես, հետո երկրորդական դարձ phase 3 անա, որը կմշտադարձ։ Դա երկար ճանապարհ, տարիների հարց է, բայց ինքը գործում է, իսկ այն ռեգուլացիաների թե ինչ նկարներ կարող ես վերցնել որտեղ եւ այլն, դա էլ process ունի, դա լիցենզիա է, որը կարող ես ստանալ Albidon օրինակի համար, որ Դավիթը արդեն ասեց, արդեն ստացել է 10 սանտիմետրի կոնկրետ լիցենզիա, որը գոյություն ունի, պետությունը տալիս է, process-ը կա, դու պրոստը պետք է ինչ-որ ճիշտ քայլերը անես, ունենաս այն support-ը, դա լինի legal, compliance եւ այլն, որ դու անցնես, բայց դա ընդհանրապես գործ է, ինչ-որ բան չի, որ քեզ խոչընդոտ է դառնալու, դա risk չի, ուղղակի աշխատանք է, եւ դա մեզ հնարավորություն է տալի այդ սերվիսը տալ ամբողջ աշխարհով մեկ այդ ռեգուլացիաների տակ արդեն։ Այսինքն մենք չենք փորձելու ինչ-որ մի բան այդ ռեգուլացիաներից դուրս անել, այդ ռեգուլացիաները մեզ թողում են բոլոր երկրների հետ, որոնք ոնց որ այդ լիստերի վրա են աշխատել, եւ այն տերիտորիաները, որոնք իրավունք ունեն նկարահանելու, այդ process-ները կան արդեն պետությունը ոնց է դա ոնց որ մոնիթորանում, եւ դու ուղղակի պետք է comply անես ու անցնես առաջ, որևէ դժվարություն չկա, ասենք Հայաստանում թիմ ունենալու, դա process-ները բոլորը ստեղծված են, հիմնավորված են, ունեն access level-ների ոնց որ օրենքներ, եւ այդ օրենքներին մենք պետք է պրոստը հետևենք։ Դավ, իսկ մրցակցության տեսանկյունից Albedo-ի մասին նշեցիր, ելով կայս վիլոյի ոլորտում, վեյլ օրբիտայի, ու ոնց է շուկան ոնց որ զարգանալու, եկ աղա մեկը գա ու ամբոշ շուկան վերստի մոնոպոլիա ստեղծվի ու ոնց որ անիմաս դառնաս ամեն ինչը։ Ահա, շատ լավ, ես ես պատասխանեմ, ներս ճնեսի, ուրեմն տես, շատ հետաքրքիր է ինքը, ոնց որ այս պահին կան ընկերություններ, որոնք կան, չէ, միակ ընկերությունները, որոնք այսպես Earth Observation of Commercion զբաղվում են, դրանք Leo-ում են, նույնիսկ military ընկերություններ կան, որ
գեոստացիոնար օրբիտայից են տալիս բաներ, բայց դրանց թերությունները նշեցինք, հա, չնայած իրանք շատ կարևոր դեր ունեն։ Ուրեմն, օրինակ Մաքսարը շատ հայտնի անուն է այդտեղ, ուրեմն Մաքսարը արդեն ասացի, ինքը մի քանի generational satellite-ներ ունի, հիմա Worldview 4-ն է, Worldview 4-ը կոչվում է, ոնց որ նորագույն արբանյակը, ինքը ինչքան հիշում 550-ի վրա է թռնում, թե 600-ի, հա, 550-ի ու 30 սանտիմետր ռեզոլյուցիայով նկարներ է տալիս, բայց իր սարքերը շատ թանկ է, հա, այտենց մի քանի 100 միլիոն դոլար մեր էստիմեյթներով նստում է իր վրա, ու ինքը սովորաբար այդ Worldview generation-ները ամեն մի generation-ը դա մոտ 10-ը սարքել, 8-ից 10-ը սարքել, հա, Maxar-ը։ Այսինքն ինքը resolution-ի խնդիր է լուծում, ինքը ասում եմ մեծ, ոնց որ ասենք սառնարան թռնի լեայում, հա, մեծ օպտիկայով ծանր, ոնց որ սառնան չէ, կարելի ասել, բան, այն school bus, հա, մյդ ավտոբուս ոնց որ թռնի վերևը, թանկ են ու դանդաղ այդպես բաներ սարքելը, ու եթե դու նայում ես earth observation-ի կատեգորիան, այնտեղ 3 պարամետր է ամենակարևորը։ Մեկը թե դու որտեղի նկար ես նկարում, չէ, աշխարհի վրա, ոնց որ երկրագնդի որ կետն ես նկարում, երկրորդը ինչ resolution-ով ես նկարում, հա, եւ երրորդը ինչքան հին է այդ նկարը, այս երեքն էլ շատ կարևոր են, իրանք կոնկրետ, օրինակ Maxar-ը կարողանում է լավ resolution-ով մի խնդիրն է այդտեղ լուծում, հա, դու կարող ես այնտեղ տենց լոքան ես այդ կամերան, ասես հենց տեղով անցնես կամերատ այսպես կանես ու այս մասը ինձ կտաս, այդ ժամանակ նկարի գինը թանկանում, հա, որտեվ դու այդ ամբողջ կամերան քո ուզածով ես շարժում, հա, քո ուզած կետն ես նկարում, ժամանակ ավելի թանկ են ծախում եւ այլն, բայց Maxar-ը շատ մեծ խաղացող է այսօր, բայց իրանք ոնց օրինակ այդ երրորդ խնդիրը, թե ինչքան արագ ես, ինչքան հին է այդ նկարը, այդ խնդիրը չեն լուծում, որովհետեւ ու ընդամենը 10-ած սեթելայթ ունեն, որոնք շատ արագ պտտվում են, վարկյանում 8 կիլոմետր պտտվում են, այդ էր ճիշտը։ Հետո կան ընկերություններ, որոնք, օրինակ Planet Labs-ը, որը նույնպես ուզում է շատ նոր, այսինքն recency-ին փոքր, recency-ին մեծ նկարներ տա, հա, այսինքն քիչ latency-ով նկար տա, այսպես ասած, իրանք մոտավորապես 100 հատ սեթելայթ են արդեն ունեն, բայց իրանք քանի որ լեյում են թռնում, ռեզոլյուցիան շատ փոքր է այնտեղ իրանց, ու չեն կարացել հենց ավելի մեծ ռեզոլյուցիա ունենան, բայց այս Planet Labs շատ հայտնի ընկերություն է ինքը, հա, հետո կան մի քանի military ընկերություններ, որոնք նույնպես էլի բարձր ռեզոլյուցիա, բոլորը ձգտում են շատ սեթելայթներ ունենան, ուղղակի իրանք սեթելայթների գինը թանկ է, բոլորն էլ ուզում են էլի շատ ունենան։ Հետո կան ընկերություններ, որոնք ոչ թե optical բան են տալիս image-ներ, այլ ռադարի միջոցով, տեխնոլոգիկա SAR-ը կոչվում, synthetic aperture radars են կոչվում, դրա առավելությունը նանում է կայանում, որ ամպերի մեջով գնում է, հա, այդ ալիքները, ու իրանք եթե ամպա նույնիսկ կարողանում են տեսնել, եթե գիշերը կարողանում են տեսնել, այդ ընկերությունները նույնպես Earth observation-ը կատեգորիայի մեջ են, եւ իրանք էլ տենց ice eye, այնտեղ դրա Capella, հա, Capella space, իրանք էլ տենց ձգտում են շատ սեթելայթներ ունենալ։ Հիմա կոնկրետ Վիլեյում մենք 3-4 ընկերություն գիտենք, մեկը մենք, մեկը Albidon, մեկը EOI space-ը կոչվում, իրանք են շուտով ուզում ոնց որ առաջ իրանք արբանյակը փորձարկել այնտեղ, կա եւս մեկ ամերիկյան ընկերություն, որը հենց արբանյակ ոնց որ պլատֆորմա սարքում վիլեոյի համար հայտարարել է, որ ուզում է սարքի, բայց այդքանն է ոնց որ, թե ուրիշները չգիտենք։ Իսկ այն հարցին, թե կարողա մեկը գա այդպես սախ disrupt անի, կարա այդպես բան լինի, օրինակ կարա Starlink-ը մի օր որոշի, որ ինքը հենց earth observation-ի մեջ էլ է մտնում, հա, ինչը որ միգուցե չգիտեմ, այդպես դժվար է ասել, իրանք այդպես բանի մեջ կմտնեն թե չէ, բայց ոնց որ Starlink-ը հիմա ոնց որ Microsoft-ն է, էլի, իրանք այդպես ամենահզոր կամպանիան են, ու եթե ինչ-որ բան ուզենան անեն, միգուցե իրանցից լավ ոչ մեկ դա չանի, ու այդպես գան disrupt անեն video-ում satellite ունենալով, բայց so far ոնց որ այդպես բան չենք լսել իրանցից։ Իսկ այս երեքը ո՞նց եք մրցակցելու այդ արմիջական մրցակիցների հետ։ Նայում եմ Albedon-ը արդեն տես արդեն միլիոններ ռեզարած,
որ top founder-ներով ֆիրմա է, ոնց որ Lockheed Martin-ից են, չէ՞, նախքին։ Ոնց եք մրցակցելու իրանց հետ, էլի։ Դե նախ եւ առաջ մեր ոնց որ ուղությունն է ուրիշ, ուրիշ problem-ի վրա ենք focus եղած, մեր հիմնական focus-ը ոնց որ Leon-ը օգտագործել recency problem-ը լուծելու համար, որը ոնց որ մենք գնում ենք այդ ստրատեգիայի վրա, ամենափոքր, ամենաէֆեկտիվ սատելիտս արկելու համար։ Իհարկե մեր ոնց որ ապագայի մեջ չկա 10 սանտիմետրը ունենալ, բայց դա ոնց որ քայլերի ընթացքում եւ այս մարքեթը այնքան մեծ է եւ տարբեր տեսակի օգտագործողներ կան, որ ոնց որ Vileo-ի ամեն կազմակերպություն երևի ուրիշ ոնց որ նիշի ավելի նեղ մասի վրա աշխատի եւ մեր ֆոկուսը մի կլինի ոնց որ recency 30-40 սանտիմետրով կլիենտուրան հավաքել, ապիդոն ունենալու է իր այդ շատ ultra high resolution-ի աշխատանքը, բայց ոնց որ ապագայում բոլորներ գնալու են այդ large constellation high resolution ունենալու վրա։ Երկրորդը ամենակարևոր բանը, որ որևէ կազմակերպությունը պետք է անի, դա տաղանդ վերելնա, ասենք բոլոր կազմակերպությունները այս ստադիայում, որ նոր են մտնում նոր մարքեթ, ոնց որ it's blue ocean assets opportunity-ա, ոնց որ առաջին մի քանի կազմակերպությունները շատ մեծ հնարավորություններ են ունենալու եւ դա կախված ցանելու իրանց ոնց որ թիմերից ավելի շատ, եւ մեր ամենակարևոր գործերից մեկն է այդ ոնց աշխարհի ամենամեծ էքսպերտներին բերել մեր կազմակերպություն, որը մեր հայկական network-ը շատ օգտակար է դա անելու համար, եւ դա արդեն ոնց որ որևէ ստարտափ քո արագության վրա է։ Ինչքան լավ ես դու կլիենտներին գտնում, ինչքան ճիշտ կլիենտ ես գտնում, որի համար սա ամենակարևոր պրոբլեմն է, ինչքան արագությամբ ես կարողանում դու սարքես եւ iterate անես եւ նոր տեխնոլոգիաներ բերել։ Եվ նաև մենք ունենք շատ մեծ ոնց որ առավելություն լինելով Հայաստանում, ունենալով կապեր օրինակ համար Հնդկաստանի հետ, Եվրոպայի հետ, շատ ավելի էժան ձևերով ստեղծել եւ լինել ամենաէֆեկտիվ սատելայտը եւ դա լինելու մեր competitive advantage-ը, որը մենք ունենք այդ հնարավորությունը եւ ուղղությունը, եւ պետք է պրոստը ոնց որ execute անենք։ Ես մի հատ էլ բանացնեմ արդյոք դեր հետ կապված, ոնց որ պատկերացրու software-ը դու ամենալավ software-ը սարքես, հետո մի հատ ինձ կտեսնես սաղ տեղեր deploy կլինի ու շատ դժվար կլինի, չէ՞, իրանց հետ compete անելը, քիչ այդ hardware-ում ու satellite-ներում ուրիշ է, քանի որ satellite-ը սարքեցիր, հա դու մի հատ կամերա է, ասենք Albedon սարքեց այդ թանգանոց satellite-ը, image-ը ինձ մի հատ share անեմ ցույց տամ ինչ տեսք ունի ինքը, հա մոտարապես իրանց նախագծած, ինձ մի հատ mates ոնց որ ինձ բանա լենզը արմենիական է, սաղես կողքերը այդ իր արևային համակարգերն են, մեջ շարժիչն էլ ունի 20 նմանային շարժիչ, որ հայկը ասում էր իր վրա եկա դրած, հա առանց դրա ոնց որ այնտեղ մնալ մանավանդ SPC-ս ծառայության մի խոսքով ասենք բավականին մեծ ինչ որ արմենիական ինքը, դա այնպես դետալները չգիտենք իրա, էսելա ինչ որ մոդել արբանյակի առաջարկված, որ այդ վիլայում սարքերը ինքը ոնց որ շատ ավելի դրոնի անման, չէ՞, այստեղ շարժիչներն են, այստեղ իր արևային համակարգն է, ոնց որպեսի վիզուալ պատկերացվի էլի ինչի մասին է խոսքը, բայց պետք է հասկանանք, որ այդ կամերան լիմիտավորված է, էլի, այսինքն ոնց որ ինքը թռնում է, մի հատ կամերա է վրան ու այդ պահին մենակ միտեղ կարա նկարի, ու եթե ինքը ոնց successfully ունեցավ դա, ոնց որ երկար ժամանակ ունես դեռ դու, որպեսզի դու էլ ունենաս այդ կամերայից վերևը, հա, ուտեղ ոնց որ շատ տարբերվում է software աշխարից, ոնց որ շանսը ոնց երկար ունես, ոնց որ fail անելու շանսն էլ է շատ մեծ, բայց ունես ժամանակ, որ կարողանաս դու էլ քո ոնց որ այդ բանից տորթի մի մասը վերցնես, էլի։ Այ քիմա ամենադժվար հարցը դա սպամ է վերջի համար, ես հետևիտ ռոկետով եք թռնելու տիեզերք, թե ուրիշ բանով եք թռնել։ Այն մի հատ էլ կա, եթե այնի չստացվի, ծրանով ենք թռնելու։ Այսի փորձած արդեն։ Դա մի հատ է հարց քո համար դժվար պատոս։ Հայկը տենց թռցրել է, հետա եկել այդ մեկը։ Մի հատ է դժվար հարց քո համար է պատրաստը։ Հա, Սայկ ջան։ Միջանից ուզում եմ ասել, դեշե որ բանը Հայաստանում խմբակներ կան երեխեքի, ովքեր որ հրթիռներ են սարքում թռցնում, իսկական հրթիռներ, իսկական շարժիչներով։ Կպատմեմ դրա մասին, հետաքրքիր է, ինձ թվում է լիքը ոնց որ արդյոք երեխեք ունեն, որ կամ
հարազատներն ու կուզենան տանան այդ ձևի խմբակները։ Ինչ խմբակների մասն է խոսքը։ Մենք մի հատ հիմնադրամ ունենք, ստեղծած կոչվում է Armenian Model Rocketry Association, հայկական հրթիռամոդելային ասոցիացիա, որը Հայաստանում տարբեր դպրոցներում հրթիռամոդելային խմբակներ է ստեղծում եւ ունենք, Գյումրիում ունենք, Երևանում ունենք 12 տարեկանից բարձր դպրոցական երեխաները անվճար իհարկե կարող են հաճախել խմբակները, տևում է դասընթացը մոտ 9 ամիս, սկսվում ամենատարական ֆիզիկա, մաթեմատիկայով, այսինքն բոլոր են գիտելիքները, որը որ երեխաներին հարկավոր է, որպեսզի իրենք հասկանան, թե ինչ են անում, այսինքն ուղակի հրթիռ չեն սարքում ու թռցնում, էլի իրենք այդ ամեն ինչը ուսումնասիրում են, փորձեր են անում, ընթացքում պարաշուտներ են հաշվարկում, ստանում, փորձարկում, վերջում էլ հրթիռները պատրաստում են իսկական հրթիռային շարժիչներով, մոտավորապես այս հրթիռի չափի, հետո գնում են արդեն դասընթացի վերջում, ապրիլ, մայիս, հունիս այդ ամիսներին իրանց խմբակի ղեկավարի հետ գնում են արձանի օդանավակայան կամ ինչ-որ տեստեղ, այնտեղ փորձարկում են, թռցնում են, ու շատ շատ exciting-ա, ու մենք դրանով շատ երեխաներ ենք բացահայտել, ովքեր որ շատ տաղանդավոր երեխաներ են, էլի։ Ես ու Հայկը հենց դրանով ենք այդ բանի միջոցով ենք ծանոթացել, այնտեղ հետո այնտեղ գոյոս գլուխը կերավ Հայկը այս թեմաներով։ Հայկ, դու ներսը full time-ը սրա վրա, Դավիթ ջան, դու ես կամացոր երրորդ բիզնեսնա, Crispy's Big Story-ից հետո, ոնց ես հասնելու, ոնց արբենյակ սարքելու, ոնց որ գործում հաջող վասելի։ Այդ շատ ծեծված հարց է ինձ։ Բոլոր ինվեստորները տալիս են երևիսը։ Բոլոր ինվեստորները տալիս են։ Իրական Հայկ ներսըն են full time, ես ավելի քիչ ժամանակ եմ տրամադրում, բայց միևնույն ժամանակ շատ մենք երեքիս մեջ այնպես ավագին հստակ ոնց որ խոսացել ենք իմ դերի մասին, իմ դերը ավելի շատ ոնց որ vision-ի, strategy-ի, fundraising-ի, իդեաների, software-ի, AI-ի, recruiting-ի, ու startup experience-ի մասին է, որը որտեղ լիքը փորձունեմ ու նաև շատ passionate եմ իրական DeepSat-ի խնդրի նկատմամբ, հա, so բայց իմ ժամանակը իհարկե ավելի limited դառնելու, քան թե իրանց ու հետագա աշխատակիցների դեպքում։ Իսկ ինվեստորները ո՞նց են նայում այդ հարցին, մտահոգում է իրանց, չէ՞։ Իսկ նայած, ինձ թվում է նայած ինվեստորը, հələ որ այս հարցը շատ են տալիս, մի մասը ոնց որ մտահոգվում է, մի մասը շատ լավ հասկանում է, որ այսպիսի մարդ ունենալով թիմում, ով որ ոնց որ ինչ-որ ճանապարհ անցել է, լիքը շորտքատներ կարա թիմը ոնց որ ունենա, արդյունքում ոնց որ մենք ինչքան ենք, չէ՞, ոնց որ CRISP-ում struggle արել չունենալով փորձ, ես կարծում եմ այդ լիքը այդ փորձը, որ հիմա ձեռք ենք բերել, այդ ոնց որ եթե ունենայինք, շատ ավելի ճիշտ որոշումներ կկայացնենք CRISP-ում, իսկ այդ որոշումները շատ թանկարժ են, էլի, ընկերությունների համար, իսկ ինչ-որ ինվեստորներ կան, որ շատ լավ են նայում դրան, ոնց որ ասում են, օքեյ, լավ, դու քիչ ժամանակ ես տրամադրում, բայց այդ ժամանակի գինը ոնց որ մեծ է, սա ոնց որ շատ լավ է, իսկ ինձ թվում է ճաշակի հարցը էլի այդտեղ, թե ոնց են նայելու, ինչքանով են ճանաչում, ոնց որ գիտեն իմ աշխատանքը եւ այլն, այդ այո, տարբեր արնելու։ Ես ավելացնեմ, որ Դավիթի դերը մեր համար unfair advantage-ա մեր կազմակերպության, ինչով որ նաև մեզ lean canvas-ի unfair advantage-ներից մեկն է Դավիթի դերը, որտեղ իր expertise-ը ու experience-ը շատ, ոնց որ նաև շատ կոնկրետ օգտակար է deep tech startup-ը սարքելը շատ տարբեր է ուրիշ տեսակ startup-ներ սարքելու համար։ Եվ մեր investor-ները դա հասկանում են, եւ կարևոր է մեր բոլոր investor-ներն դա հասկանան, որտեղ մենք շատ նաև բախտավոր ենք, որտեղ Դավիթը ու ես 10 տարից ավել իրար ճանաչում ենք, Հայկի հետ արդեն 3 տարուց ավել աշխատել ենք կոնկրետ պրոյեկտների վրա, մենք շատ լավ գիտենք իրարից ոնց կարող ենք օգտվել, եւ ոնց որ դա իմ ու Հայկի վրայա ոնց ճիշտ ոնց որ հիմնվել Դավիթի վրա, ոնց կարողանալ էֆեկտիվ ձևով իր connection-ները expertise-ը օգտագործել, ինձ թվում է այս քանի ամսվա ընթացքում ոնց որ հարցեր կա, որ մեր համար ամիսների ոնց որ արագացում ա տվել Դավիթի ներկայությունը, որը ոնց որ շարունակվելու է այդ ինտակտը, որ ամեն օր երևում է։ Արդյոք ես էլ քեզ հարցնում, դե գնականաբար Big Story-ն ինվեստ արել DeepSat-ի մեջ, ես այդ որոշմանը չեմ մասնակցել, չէ, ոնց որ
քանի որ conflict of interest կար, դու Երիցյանն եք արել, իսկ դուք ո՞նց եք մտածում ընդհանրապես այս ինվեստիցիայի մասին, ինչու ես, ոնց որ շատ ինչ-որ բարդ բան խնդիր է, ոնց որ մուն շատ է լրիվ, չէ, big story տեսանկյունից, շատ մեծ failure-ի հավանականությամբ, ո՞նց եք մտածել էլ հետաքրքիր է thought process-ը, ինձ ո՞նց իակամ շատ չենք խոսացել սրա մասին, նույնիսկ հետաքրքիր կլներ հիմա, ոնց որ քո բանը պետ public խոսակ, okay. Դե իրականը միշտ big story, ոնց որ քննարկել է big story-ում, որտեղ որ ոնց որ Արտոն կամ մյուս partner ու Dikaya limited partner-ներ, ես ինձ որոշում նա կա, ասել որպես angel միանալու ու ոնց որ առաջին investment հայելը, ու ոնց որ կոնկրետ իմ տեսանկյունից, ասեմ հետո big story, հա, իմ տեսանկյունից ոնց որ հավատում եմ, որ կարակ ես խնդիրը լուծեք, տաղանդավորում արկած թիմը experience հավաքված ու խնդիրներ ճիշտ է, մունշատը շատ բարդ է թվում առաջի հասկից, բայց հստակ ինչքան խորանում եք, այդքան ավելի հասկանալի դառնում եք հաջորդականությունը, որ կարա տանել լուծմանը, ու այդպես ստացվեց, ոնց որ շատ մեծ բիզնես է ստեղծվելու ու բոլորի համար ոնց որ մեծ օգուտ է ստեղծվելու, ու պլյուս նաև Հայաստանի համար ինքը ռազմավարական նշանակություն ունեցող ու արժի միշտ մունշատերի մեջ փող դնել, որպես այդ հնարավորությունը ստեղծվի։ Իս BigStory տեսանկյունից այդ ամեն ինչը ու գումարած են, որ ոնց որ BigStory-ի հենց նպատակը exceptional high founder-ներին աջակցելն է, ուստի հավաքված են exceptional high founder-ներ, ու idea-ն լրիվ make sense-ը անում, ու որպեսզի ոնց որ այս ամեն ինչը թափանցիկ կլինի, հենց որոշեցինք, որ պետք է BigStory-ն էլ invest անի, սա ծարեցինք process-ը, ներսեսը եկավ pitch արեց, Դավիթը այդ pitch-ին չմասնակցեց, հետո ես ու Արտոն քննարկեցինք, մեր որոշեցինք, որ invest ենք անում ու որոշ պայմաններով, որից հետո գնացինք մեր limited partner-ներին, հիմնական investor-ների ֆոնդում, հայտարարեցինք, որ ոնց որ Դավիթը դեռ մասնակցում ունի այդ ընկերությունում որպես co-founder, ես որպես investor, բայց մենք որոշում ենք կայացրել, որ invest անենք, ու եթե այլ կարծիք ունեք, խնդրում եմ ասեք, իրենք ասեն, չէ, ձեր որոշումը լրիվ դրամաբանական է, ու մենք այդ որոշումը կայացրեցինք վերջնական invest անելու, ու ոսով եմ վերջում լավ ալել։ Վերջում լավ ալելու։ Մերսի, ներսի ջան։ Okay. Չէ, իրական ավարտենք, ես մի հատ էլ բան ասեմ, ավարտենք, հա, Արդյան, ուրեմն ես կարծում եմ, որ ինձ օրինակ ինձ ինչն է ոգևորում, նաև հենց այդ ոնց որ մենք կարծում եմ պետք է հայերով մեծ բաներ մտածենք, մեծ ամբիցիոզ, ավոր մեծ ամբիցիոզ բաներ մտածենք, ու մի հատ էլ բան ասեմ, որ երբ որ դու մեծ ինչ-որ բան ես մտածում, ամբիցիոզ vision ունես, ինքը նաև շատ մարդկանց ոգևորում է, ու այդպես այդքան տրամաբանական կամ ինտուիտիվ չէ, հա, այդ մասը, բայց ոնց ինչքան փոքր ես մտածում, այդքան քիչ մարդ է ոգևորում, այդքան հավանականությունը դեր հաջողության քչանում է, ինչքան մեծ բան ես մտածում, վախենալու նույնիսկ, մարդիկ այդպես ուզում են դրա մաս լինել, որովհետև իրքը բոլորն ուզում են մեծ բան սարքեն, չէ, մեծ բանի մաս լինեն, ու այդ շատ հետաքրքիր learning էր, ու ես ուզում եմ, որ այդպես հայերը մեծ բան, մեծ պրոյեկտներ մտածեն աշխարհի մակարդակով, ոնց որ մրցակցային բաներ մտածեն, հետո փորձեն անել իհարկե, դա դժվար մասը ոնց որ այդ առնելու, բայց հավես է ինձ, հավոր դուր է գալիս, երբ որ մենք գնում ես vision-ը, որը մի տարի առաջ ուղակի սենց կվախենայինք իրան, նույնիսկ բարերով ասենք, չկար ինքը իրականում այդ vision-ը, բայց կվախենայինք բարերով ասել, հիմա ոնց որ գնում դուխով ասում ենք ու շատ մարդ ոգևորվում է, ու այդ մարդիկ տենց world class մարդիկ են, էլի, տենց փոքր պատասխանը պատմեմ ու ավարտենք այդ ոգևորվածության մասին, 20 թվականի պատերազմը դե բոլորիս համար իհարկե ողբերգություն էր, ու լիքը բան այնտեղ տեսանք, սովորեցինք, այդ ժամանակ Հայաստանում ռազմարդյունաբերություն գրեթե չկար, ու այս տարվա ոնց որ հայտարարեց կառավարությունը, որ $400 million պատվեր է իշնել ռազմարդյունաբերությանը, զրոյի համար, ես չէ հասկանում այդ ինչա նշանակում, այս շաբաթ տես գնացի մի քանի ընկերություն ու իմ աչքով տեսա ինչա կատարվում, այն որ ասում է mind blown, լրիվ է դա, ոնց որ 4 տարի առաջ ոչ մի բան չունենք, հիմա ապակե չեմ կարա պատմեմ ինչ, բայց լիքը հավես բաներ ունենք, որ եւ արտասների ոլորտում, եւ software-ի ոլորտում, AI-ի ոլորտում, ուրիշ գործիքների, որ լրիվ ուրիշ level-ի է, ու եթե ասենք մեզ չմտածային այս մարտիկ ու չսկսեն այդ ձեւի product-ներ սարքել, հաստատ այսօր չեն կունենա այդ ամենը, չէ՞, ինչ որ ստեղծվել է, ոնց որ լրիվ համաձայն եմ, ես հաջողություն եմ մաղթում, մեզ հաջողություն եմ մաղթում,
ժամանակ առ ժամանակ դասել եք հավիրենք, երբ որ ինչ-որ նորություններ լինի կիսվելու, իսկ թվում է աուդիտորիան շատ հետաքրքիր կլինի, դասնակ դիպսատը որտեղ է հասը։ Շատ լավ, մերսի։ Շատ լավ, մերսի։